Վերջի ճիքր են գործադրում, որպեսզի մեր ժողովուրդը իսկապես ակտիվ նախ մասնակցի հանրաքվեին, մասնակցի իր գիտակցված ձայնը որոշիչ տալով, որովհետև մեր համոզմամբ մենք դեկտեմբերի 6-ից այսպես թե այնպես հայտնվել ենք նոր իրավիճակում։ Եթե բնականաբար Աստված մի արած ոչ լինի, ապա պիտի շարունակվի այն իրավիճակը, ինչ որ գոյություն ունի, դրանից բխող տխուր հետևանքներով մեր համոզմամբ, որտեվ սա ուղղակի ենթադրում է, որ 17 թվականին նորից պետք է իշխող քաղաքական ուժը հեշտությամբ ունենա մեծամասնություն ազգային ժողովում, այդ համակարգային ճգնաժամը, եթե մենք չկարողանանք հաղթահարել համակարգը փոխելով, նոր եկող 4-րդ նախագահան ըստ էության միայն պետք է տարբերվի մյուսներից իր շրջապատի փոփոխությամբ։ Փոխվելու է շրջապատը, ոչ թե փոխվելու է իշխանությունը։ Մեր համագործակցությունը պայմանավորված է մեր առաջ քաշած 7 կետերի կատարմամբ։ Եվ եթե այդ 7 կետերը ընդունվում է լիարժեք, ապա բնականաբար մենք չենք վարանի մտնել նույն իշխանության մեջ էլ այդ կետերի ուղղությամբ ավելի ակտիվ գործունեություն ծավալել։ Հարցազրույցում փաստորեն նախագահը եւս մեկ անգամ չվերահաստատեց, որ իրեն չի տեսնում ազգային ժողովի նախագահի կամ վարչապետի պաշտոնին։ Այս կարճ ընթացքում ինչ փոփոխություններ կարող էին լինել։ Բազմիցս նաև նախագահը նշում է, որ ես չեմ հրաժարվում իմ նախին տեսակետներից, նույն այդ հարցազրույցի մեջ, ուրեմն այդպես միանշանակ ասել, որ ինքը հրաժարվեց, այդպես չի, պարզապես նշում է, որ կարող է այո լինել, կարող է ոչ լինել։ Եվ բացի դրանից կարելի է խոսել վարչապետ լինել չլինելու մասին միայն այն պարագայում, եթե դու ազգային ժողովում մեծամասնություն ունենաս, շատ ճիշտ հարցադրում է կատարում, այսինքն ավելի է մոտեցնում իրական վիճակին, որ այդ իրական վիճակը ավելի հստակ կդառնա 17 թվականից հետո, իսկապես, այդպես է, այսինքն խոսի այսօր, որ չեմ լինելու, նշանակում է նախապես նշանակում է, որ արդեն որոշված է, որ որտեղ պետք է մեծամասնություն լինի հանրապետականը, անգամ այդ պարագայում ինքը բնականա համարում է, որ չպետք է լինի վարչապետ եւ այլն։ Այսինքն ինքը ընդհակառակը մի քիչ ավելի շտկել է իր նախորդ մոտեցումը, որովհետեւ նախորդից էլ բխում էր, որ ինքնաբերաբար ազգային ժողովի մեծամասնություն պետք է լինի հանրապետականը։ Համամասնական ընտրակարգով երբեք իշխող քաղաքական ուժը մեծամասնություն չի ունեցել։ Դա փաստ է։ 17 թվականին շատ մեծ հավանականություն կա, որ լինի կոալիցիոն ղեկավարում։ Շատ մեծ հավանականություն է։ Ես գրեթե համարում եմ դա անխուսափելի։ Կոնտեքստի մեջ եթե նայենք հարցը, այո, ինքն ասում է, որ 17 թվականը կգա հստակ կլինի պատկերը, ես մանրամասը կասեմ իմ մնացած բոլոր քայլերի ծրագրերի մասին։ Բայց քանի որ դրան հավելում է նաև չի հրաժարվելու իր նախորդներից, ես չեմ կարծում, որ ինչ որ էական փոփոխություն տեղի ունենա։ Բայց մեր համար դա չի կարևորը։ Գիտեք, մենք չենք գնացել այս քայլերին, լինի դա նախագահ, լինի որևէ մեկը, ինչ որ երթման պարագայում ընդունելով, որ ինքը դա չի անելու, խոստ տա, որ դա չի անի, մենք էլ դրա վրա կառուցենք մեր ամբողջ ծրագիրը։ Այդքան միամիտ ու պրիմիտիվ պետք չի պատկերացնել դաշնակցությանը։ Մենք հավատում ենք այն նախագծին, որը այսօր հրապարակի վրա է, որը այսօր քվեարկվելու է եւ ժողովուրդը եթե այո ասի, բազմիցս ես ասել եմ, Սերժ Սարգսյանը որտեղ էլ որ լինի այս համակարգի մեջ, չի կարող ունենալ նույն լիազորությունները, ինչ որ հիմա նա ունի։ Իսկ սա ամենագլխավոր ձեռքբերումն է։ Չի լինելու որևէ մի պաշտոնյա, որի ձեռքում կուտակի հսկայական այս գերլիազորությունները եւ ամեն ինչ տանի իր տակ բոլոր ճյուղերով հանդերձ իշխանության, օրենսդիր, դատական եւ գործադիր։ Օրինակ նույն հարցազրույցում ես շատ ուրախ եմ, որ նույն Սերժ Սարգսյանը խոստովանում է, որ իսկապես դատական իշխանությունը ամբողջությամբ որոշվել է նախագահականից։ Դատավորների նշանակում ազատում էտել է, չէ՞ այնտեղ ասում։ Դա իրականություն է, դա իսկապես պետք է չի լսել անպայման Սերժ Սարգսյանին, որ դրանում համոզվել։ Բավական է ուսումնասիրել գործող սահմանությունը, կտեսնես, որ դա այդպես է։ Փոխվողի մեջ այդպիսի բան չկա։ Փոխվողի մեջ մենք ուրիշ բան եթե չլինի, եթե այս համակարգը մենք կարողանում ենք այնպես անել, որ դատական իշխանությունը անջատվի գործադիրից, անջատվի օրենսդիրից, մենք արդեն լուրջ քայլ ենք կատարում դեպի արդարադատություն, որովհետև սա մեր գլխավոր խնդիրն է եղել։ Եվ ուրեմն մեր համար կարևորը համակարգը թե ինչպիսին է, այդ լավ համակարգի մեջ թող Սերժ Սարգսյանը որևէ տեղ լինի, բայց վատ համակարգի մեջ ով էլ լինի, վատ է լինելու,
դառնալու են նոր Սերժ Սարգսյան, նորից բողոքելու են։